դիմեցիք 2000 թվականին, հետաքրքիր այսքան տարիների ընթացքում ԱԱԾ-ն ինչ մեկնաբանություն է տվել 2000 թվականից, երբ որ դիմեցի ես Հիվանդանոցին, իրանք ինձ անդրադարձ ասում են գնամ մանկատուն, երեխան մանկատուն, անգամ ես գնացել եմ Գյումրի Թրչունյանցում մանկատուն, տնօրենը բացեց մայթյանները, ասաց ցավում եմ ձեր երեխան այստեղ չի, գնացեք դիմեք Հիվանդանոցին, ես որ անդրադարձ գնում եմ Հիվանդանոց, ինձ ասում էր Անդրանիկ Պողոսյան, գնա ու մոռացի կատարվածի մասին, այլևս հետ չվերադառնաս Հիվանդանոց, թե չէ երեխայի թորը կնստացնեք, այսինքն սպառնում էր, այո. Իմ հարցին է, ինչ շինավորման բնած է ստիպում, որ հրաժարվեք երեխային։ Դուք երեխային տեսել եք ինքը առողջ ես ձեզ, առողջ չէ։ Ծննդաբերության ժամանակ ես բալիկիս տեսել եմ այդ ժամանակ, եմ տեսել ու երկու օր ես մնացել եմ Հիվանդանոցում, իրանք ինձ երեխա ցույց չեն տալիս, ասում են առողջական խնդիրներ, բալիկս ծնվել է 8 ամսական, 36 շաբաթական, 1 կիլո 800 գրամ, ինձ ասում են անհասա ծնվել, առողջական խնդիրներ ունի։ Լավ, եթե ինձ ստիպում են, որ ես հրաժարվեմ, բայց ինչի՞ իմ կողքը տղայի մայրիկները, տղաները, ինչի՞ իրանք չափած են, ինչի՞ իրանք թող չեն գրում, իրանք չեն ասում, որ գրի։ Իրանք տեղակ չեն եղել, որ դուք հրաժարվում եք։ Ես որ տուն եմ գնացել, ես ճանապարհին ասել, որ իրանք ինձ թող են գրել տվել, ինձ ասում են տղայի մայրը, ինչ անեմ, ձեզանից գումար է պահանջել բժիշկ Ռազմիկ Աբրահամյանը 2000 թվական, որ անչափածի ծննդաբերությունը իր պարմարներին չհայտնել, մեզանից գումար պահանջեց, ես 6 ամսական ժամանակ դիմեցի Ռազմիկ Աբրահամյանին, ասաց, որ իր պարմարների տեսադաշտում չհայտնեք, ինձ գումար կտաք, ինքը էլ գումարը չկավացան, այնքան էլ դրա համար ինքը տենցա վերաբերվել, թե թո պատասխան տա։